Սամվել Կարապետյանն ասում է, որ բարկացած են փոքրիկ խմբակի ղեկավարի պահվածքից, հայտարարակ եղավ Մոսկվայում, բայց ինչ ավելի վատ է, հետևողական քայլերով դարձրեց մեր երկիրը աշխարհաքաղաքական բախման հրապարակ։ Ինչու է երկիրը դարձնում Տեսեք, աշխարհաքաղաքական։ Սամվել Կարապետյանի եւ իր խմբակի համար աշխարհաքաղաքականությունը սկսում եւ ավարտվում է Մոսկվայում, այդ Կրեմլի շրջակայքում։ Երբ որ իրանք խոսում են աշխարհաքաղաքականությունից, չգիտեմ, տպավորություն է ստեղծվում, որ իրանք իրանք ձեռ են առնում, քանի որ այս մարդը ինչ խոսում է, ամեն երկրորդ բառը Ռուսաստան, Մոսկվա, Ռուսաստան, Մոսկվա, հասկանալի է, որ իրանք ունեցվածքը այնտեղ է եւ իրանք այսօր պայքար են մղում ոչ թե Հայաստանի Հանրապետության համար, այլ իրանք ունեցվածքի համար, իրանք հերանեկարի համար, իրենց ապագայի համար եւ այդ ունեցվածքը հերանեկար եւ ապագան կախված է մեկ մարդուց, այդ մարդու անունը մենք գիտենք, Ռուսաստանի նախագահն է, եւ Ռուսաստանի իշխանություններն են եւ բնականաբար այդ մարդը պետքա գովի Ռուսաստանի նախագահին, Ռուսաստանին, սպասարկի Ռուսաստանի շահերը, այլապես ինչպես Ռուսաստանում շատերը կուլակաթափ կլինեն եւ մնացած հետևանքներով։ Եվ հետևաբար, երբ որ խոսում են աշխարհաքաղաքականությունից, մարդիկ, ովքեր կիլոմետրերով հեռու են աշխարհաքաղաքականությունից ու դրա ընկալումներից, գիտեք, սա մանկապարտեզի երեխայի խոսակցություն է։ Ու ընդհանրապես այդ տեքստը երևի, եթե վստահային երրորդ դասարանի աշակերտի, ուրեմն աշակերտին, ապա շատ ավելի հետաքրքիր քաղաքական տեքստ կգրեր, քան ինչ որ տարածվել է Սամվել Կարապետյանի անունից, ամենայն հավանականությամբ էլի արհեստական բանականության միջոցով գեներալ։